Անցնող 35 տարիների ընթացքում Հայաստանի քաղաքական խոսույթում որևէ քաղաքական գործիչ, հարգված թե ոչ, իմ կողմից կամ հանրության, հայհոյախոսությունը այդպես չի լեգիտիմացրել, ինչպես դուք և ձեր քաղաքական ուժը։ Եկեք խոստովանենք դա։ Եվ նույնիսկ ետ ինձ մի խանգարեք, ինձ մի խանգարեք, դուք իրավունք չունեք այս պահին ինձ խանգարելու։ Եվ ձեզ խորհուրդ եմ տալիս, երեկ, երբ որ դուք շրջանառության մեջ դրեցիք այդ էթիկայի կոդի մասին այդ տեսականորեն հրաշալի փաստաթուղթը, այո, մեկ անգամ ևս ձեզ խորհուրդ եմ տալիս լինել շրջահայաց և տեսնել ձեր և ձեր քաղաքական թիմի մեղքի բաժինը և մեկ նախադասությամբ եզրափակեմ, երբ որ դուք անգամ, ես անհարմար եմ զգում այս այն բանից հայտարարելու, բայց սեռական օրգանների հիշատակումներով այսպես խոսք եք տարածում զանգվածային լրատվամիջոցներով կամ սոցիալական ցանցերում, և իմ միջազգային գործընկերները ինձ պատկերն են ցույց տալիս, ասում են, միթե սա ձեր վարչապետն է, ես գետինն եմ մտնում, անկախ նրանից, այս թիմից եմ, թե այս, թե ՀՀ ցանկացած քաղաքացի եմ, առանց քաղաքական կենսագրության։ Այ սա է իրականությունը և առերեսվեք այդ իրականության հետ։